Մինչև ծաղկազարդ ևս մեկ շաբաթ հայաստանյան եկեղեցիներում կկատարվեն հանգստյան և խաղաղական ժամերգություններ։ Պահքիաս շրջանում 2 շաբթի, 3 շաբթի, 5 շաբթի կատարվում է խաղաղական ժամերգություն։ Օրվանույն ժամին 3:00-ին 5:30-ին Չորեքշաբթի և Ուրբաթ կատարվողը հանգստյան ժամերգությունն է։ Հայոց եկեղեցու հանգստյան ժամերգությունը կատարվում է պահոց շրջանում Ուրբաթ օրերին կամ կարևոր տոների նախորեին։ 5 ժամանակներից սկսած վերջին հանգստյան ժամերգությամբ եզրափակվում էր օրը։ Դրանից հետո ժամերը պետք էր նվիրել աղոտքին, այդպես են ավանդել մեր նախնիները։ Հանգստյանը կոչվել այն պատճառով, որ կատարվել է գիշերը քնից առաջ։ Հանգստյան ժամերգության ընթացքում հնչում են ավետարանական հատվածներ, սաղմոսներ ու աղոտքներ։ Սուրբ Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգությունից այս ժամերգության մեջ կան 4 աղոտքներ։ Նարեկացու աղոտքին հաջորդում է Սուրբ Ներսես շնորհալու հավատով խոստովանիմը բաղկացած 24 տներից օրվա 24 ժամերի համար։ Հնչող աղոտքներով և երգերով լիովին տարբերվում է խաղաղական ժամերգությունը։ Այստեղ բացակայում են հանգստյան ժամերգության ժամանակ հնչող ավետարանական ընթերցվածքները։ Հայ եկեղեցին ունի 9 ժամերգություն, յուրաքանչյուրն ունի իր խորհուրդն ու նշանակությունը։ Հնում բոլոր 9 ժամերգությունները մատուցվում էին ամեն օր, հատկապես վանքերում, հետագայում ավանդույթը փոխվել է։ Եկեղեցիներում ամեն օր կատարվում են առավոտյան և երեկոյան ժամերգությունները։ Այս օրերին Մայրաթորի միաբանությունը նորին սրբության գլխավորությամբ մասնակցում է հանգստյան և խաղաղական ժամերգություններին։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։